Pari e regosireli arenagitsner, ankam ievs kemi anaktsezi veratartsats Ardakrov, vor un badagne gasetsnel Ardakakh Hayastani veratartsi michotsav, vorovedev verchin 20 darineru entatskin, 22 darineru entatskin, Hayastani polor ishkhanutyunnera voreve tsevov veratartsi khagagantyun chunetsan. Nu înțevov spirki gusakstyunneri ev miutyunnera veratartsi khagagantyun chunetsan, aba uremen mek hart petke da, inchu amar Hayastana angakh egav, inchu amar ange arach azad angakh Hayastan gborayin amen mart kam vomank, egav azad angakh Hayastan, inchu chikatsin, k'desnek te menk vorchap khosogh desagi zhogovurt enk, Cante corzo de sagijourt. E meng gmadadzenk, vor asinci pana anenk, am asinci pana anenk, pa cengener. Avasic artunca gala hayatapum, evaisor im drakris mez masa bidi la gab bidunena hayatapman het. Vor gishar nagvi, ksan nirgu darie iver. E sazaina inisun yergusin, e vor hayastan katsi, e Pedagogul Amasani Politehnic tasă de tip în Utian Baba, Utian Kazov, Artenai Danden, este desnei ad șarcheră, american consulat în Arcev, cam uriș consulat în Arcev, urjovurtă, Arten, că mă dader, iergiren, turselal. Ive vor ieși să sivor aici, am aragies cu zem, asad vila asta în imeci, Marti Kazarmanain, te inchu, gente mes vor Hayastani mech pidi hasadvim. Uremen, yev vor nerkakhti khagagantyun chiga, Hayastana gbarbvi, yev vor nerkakhti khagagantyun chiga, voru meche pokhanag ari duner lalu yev at masin yes pidi khosi mikich etke, lan mer masnaketneru veratartsa, vorpesi karoganak mer phyugeri yev khagakneru mech korzadeghiner stegzel. Avasic adiergor masa aid utiam pide la vorbesi evedo cergar zignere bidi arnavin ev gkhntrem vor anok voronk entaraves gheratsaynen ev gardikner gaitnen to anok spasen ev naink urish ov inch gardikner bidi dervin ais hartsere luzelu hamar konkret gardikner betke dervin ev masnakidagan tserbov guzem voragavor antser yellan ev khosin ais tsrakires yete gareli e shat shnoragal gllam aid utyamp sagan arachin im masas im zrakti arachin mek masa bidi navirem im shat sireli engeroches Artur Bogosyani, Bogosyanin, vor teșpahtapar, mahatsav, mikani or araç, remen, yerp dogu mec glogar, yev ats inchpes yegav, yev gorsvetsav, antsmener vor iskagan dibar հայր մներ, ամուսի մներ, ուներ երեք զավակներ, երեք տղաներ, բնաբահբան մներ, բժիշկ էր, հոգեպան, որ պրոբլեմներ գլուծեր, և միշտ նորություններ գպնդրեր, որպեսի պրոբլեմները ավելի լավ լուծվի, և մարդկային գերբով կմոդենար իր հիվանդներուն։ Անցմներ, որ անգեղծ էր, շատ աշխատած էր, ընտանիքին նվիրված, դիգնոջ նվիրված, մեր խոսքով, անցմներ, որ ամեն տեսակի թե մասնակիտական, թե մարդկային արժեքներ ունեցող անցմներ և օգտակար գլար թե Հայաստանի,
թե ասպիրկի իր ասկագիցներուն։ Իրեն ամեն մեկ ռոբեն արժեք ուներ, և ես ուրախ եմ, որ իրեն ծանոթացած եմ, ինքը բնության բավարարության գծով աշխատած է, իրեն նաև հանդիպեցա, ուրեմն Լոս Անջելեսի մեջ տեղի ունեցավ, ուրեմն World Armenian Medical Congress, որ միջազգային հայկական կոնգրես եղավ բժշկական, և ինքը ներկա գտնվեցավ, և եթե չեմ սխալ, իր դասախոսություն տվավ, և երբ որ ուրեմն Հայաստանի առողջապահության մինիստրը եկած էր այդ կոնֆերանսին, ինքը քննադատեց և ներկայացուց ուրեմն բնության բավարարության հետ կապված Հայաստանի պրոբլեմներուն և անոր հետևանքները, որ առողջապահական պրոբլեմներ կստեղծեն, և թե ինչ կնե այսօր ուրեմն առողջապահության մինիստրությունը այդ ուղությամբ, և անշուշտ գրեթե ովևէ պատասխան չգրծավ ստանալ այդ ուղությամբ, և զարմանալի չէ անշուշտ ալիգա։ Ես կուզեմ փոքր դեսայարիզմը ցույց տալ, ուր անցյալ տարի մենք բնապահպաններս ցույցը կատարեցինք ուրեմն Բրբենքի մեջ հայաստանյաց եկեղեցվո դաջարին փագին մեջ, երբ Հայաստանի վարչապետ Դիքրան Սարգսյանը եկած էր, և ուրեմն ցույց կատարեցինք իր թեմը բնության պահպանության գծով այդ հսկայական թողարկումները, որ կկատարվին, և հիմա ես կուզեմ ցույց տալ այն փոքր բաժինը, ուր պիտի տեսնեք դոկտոր Արթուր Բողոսյանը, թե ինչպես կարդահայտվի, նայեցեք այդ ոգին, որ ուներ, և մենք բոլորս պետք է ունենանք, օրինակ պետք է առնենք, Հավասիգասիգա երկրորդ մեծ կորուստն է, որ ունեցանք, այսկի առաջ անշուշտ Սոսե Թոմասյանը և Եկիկյանը, Ալեն Եկիկյանը, որ զույգեր էին, որ նոր ամուսացած էին, և ակսիդենտի միջոցով մահացան Հայաստանի մեջ, և Հավասիգ երկրորդ կորուստը, որ ունեցանք, անհավատալի, բայց իրավ, անսպասելի և անընդունելի, բայց իրավ, բայց պիտի դիմակրավենք այս կորուստը, և մենք մեր գայելին պետք է ենենք, որ այսպիսի կորուստներ ուտեմ, մենք ունենանք պազմապատիկ աշխատանք և կործ փոխանակ խոսքի, ինչպես մեզ մեջ հատերը կնախնդրեն հանգիստ պազգատորներու վրա նստած, խոսիլ և չկործել։ Այվասիկ կործող անցիմը մասին է խոսքը, և կուզեմ ցույց տալ այդ դեսայարիդին փոքր մեկ մասը, և պիտի տեսնեք, թե ինչ ոգիով, ինչ կաչությամբ դոկտոր Արթուր Բողոսյանը թեմ գեցավ Դիքրան Սարգսյանին, և դեսեք Դիքրան Սարգսյանի թեմքը ինչպես է։ Դիտենք այդ դեսայարիզը և գմիանանք ամիջապեսի հետ շնորհակալություն։ Հազար ներողություն, բայց ինտերնետը մեջ չէ դաշկա։ Եկ ես մեր ակցիայի մասին ձեզ ասեմ։ Մեր կայք էջոմ դրված է։ Մեր բողոքի ակցիայի մասին ես կուզեի մի քանի բառով։ Որտե մի ռոպե մեր ակցիայի մասին։ Մի հոգիտով խոսա, ժողովուրդ։ Ցույց տվեք, ես մեր ակցիայի մասին ասեմ ձեզ, ես բիժ Արթուր Բողոսյանն եմ, և խորը անհանգստություն ունենք Հայաստանի կառավարության անտարբերության և մասնակցությանը այն հանքերի արդյունաբերությանը, որոնք թույներ են լցնում մեր հողի, մեր ջրի, մեր ծառերի մեջ, կտրում ոչնչացնում են մեր միջավայրը, մեր ֆաունան, ֆլորան, որը յուրահատուկ միջավայր է ամբողջ աշխարհում, և ամենաանպատասխանատու ձևով անարգում են հենց հանրապետության օրենքները և նաև միջազգային օրենքները։ Եվ մենք իսկապես պահանջում ենք, որ ժամանակն է, որ թույլ չտանք, որ հողերը, ջրերը, մեր օդը այդ ձևով ապականվեն, որ այնտեղ
այլևս մարդիկ ապրելու հնարավորություն չունենան։ Եվ շատ խնդրում ենք ձեզ, շատ շնորհակալություն, որ եկել լսում եք մեզ, որ այս ապոխանցեք, որ մեր ուժը մեծանալու է, մենք թույլ չենք տալու, որ ճիշտ է հերվում ենք ապրում, բայց ամեն օր մտածում ենք մեր երկրի մասին, ամեն մարդու շունչը զգում ենք, ամեն մարդու հոգսը փորձում ենք զգալ, եւ չենք թույլ տա, որ մեր երկիրը բաժանվի մասերի, 300 հանք, 400-ից ավել հանք փոքրիկ Հայաստանում այսօր շահագործում են, 300 նոր լիցենզիա տրվել են Ղարաբաղի հողերը թունավորելու համար, դրա համար պայքարեցինք, դրա համար ազատագրեցինք երկիրը, որ մի քանի հոգի դառնան միլիոնատերեր աշխարհի տարբեր երկրներում, գնեն սեփականություններ, վայելեն իրենց անհաղուրտ տիղց, չգիտեմ ինչ բառեր ասել, իրենց ագահությունը, և ժողովուրդը թունավորվի, արդեն աղքատ, աղքատ, հոգնած ժողովուրդը տարապի թունավորվի։ Առաջինը չի լինելու, ամբողջ սփյուրքն է կանգնելու դեր այն հայրենիքից, որոնք դուք փորձում եք այսօր ամբողջ պետական համակարգով հայաթափեք։ Չի, վերադառնալու են դուն ես մարդիկ, ապրելու են իրանց հայրենիքում արժանավայել ու հպարտ, և ոչ մի հանք չի շահակրձվելու հանձինս Թեղուտի, Ջերմուկի, Քաջարանի։ Մենք դերն ենք մեր երկրի պարոն վարչապետ, եթե դուք որպես իշխանություն դեր չկանգնեք ու չկանգնացնեք այս աղետալի ծրագրերը, որոնք ոչ մի էմոցիայի հետ կապ չունեն, գնացեք այցելեք Քաջարան, գնացեք այցելեք Թեղուտ և նայեք ինչ են անում մեր Հայաստանի հետ։ Այս մարդիկ դեր են, և երբեք չմտածեք, որ սփյուրքը անդարբեր է լինելու, սփյուրքը զարթնում է, 8 միլիոն սփյուրք ունենք ու մենք դերն ենք կանգնելու մեր հայրենիքին։ Այո, ապրես, շնորհակալ եմ։ Այո, երկրորդ խոսողը Եղիա Ներսեսյանն է, որ բնաբանաբան է, որ այսօր Հայաստանի մեջ ինքը կպայքարի, ինքը հոս եկած էր միայն մի քանի շաբաթով, որպեսզի ներկայացնի Հայաստանի բնության բավարարության խնդիրները, և տեսակ, թե ինչպես դոկտոր Արթուր Բողոսյանը ինչպես խոսեցավ և ինչ ոգիով խոսեցավ։ Այժմ կուզեմ մտածեցեք ժողովուրդ, բայց նախ մտածելը ավելի պետք է կործեք։ Երկրորդ մասը պիտի ելա արտակախտի հետ կապված, սակայն ուրեմն ունիմ տարբեր տեսահարիզներու շարքը, որ եթե այս տեսահարիզներն էլ ձեզի չշարժեն, և մեր գուսակցությունները, միությունները, Հայաստանի իշխանությունները, օլիգարխները, որոնք անոնք արդեն մեռած են հոգիով, եթե մենք պամճանենք, մենք արդեն կգործվինք, արդեն կրետ է գործված ենք, այստեղ ունիմ կրություն, ուր գսեմ, որ եթե այս արտակախտը շարունակվի, կարելի է, որ այս տարի 100,000 մարդ Հայաստանից դուրս ելա, և այնի կնշանակի, թե ամեն օր 265 անձ Հայաստանից դուրս ելա, և կամ 66 ընտանիք ամեն օր Հայաստանից դուրս ելա, և դուներ կբարվին, և կամայանան, և աստեղ վերջավորության կսվի, թե եթե այս դեմբերով շարունակվի, դասը դարի ետքը Հայաստանի բնակչունը հազիվ թե 1,5 միլիոն գլլա, արդեն մենք անցյալ շապատ խոհեցանք այդ ուղությամբ։ Սեզիվ ծույս պիտամ դարպեր դեսայարիզներ, դիտեցեք, և կորձի համար ձեր գարձիքներ հայտնեցեք, թե մտածելու բան չմնաց այլևս։ Առաջին դեսայարիզը, սակայն, պիտի ելա գապ պիտ ունենա
սպորտի հետ, որ հայ մարզական ընդհանուր միությունը, հոմենտմենը, ուրեմն իրենց մարզական խաղերը կատարեցին Հայաստանի մեջ, իսկ անգետ կպրորը գաբունի արդակախտի հետ, և ես իմա այս դեսարդները թիդել հետ, պիտի պացադրեմ ինչու համար ես առաջին դեսարդիզը ծույստվեցի սպորտի պան երդասարդներու և մարզիգներու ամարնային դարպեր ճամբարներու ձրակիրները, ինչպես անցյալ շապատ ծույստվեցինք, ուրեմն վրացահայեր երեխաները դպավորված են Հայաստանով և Արցախով, Արիդուն ձրակիրը, ուր 1000 բատանիներ մինչև 20 դարեկան, 13-20 դարեկան եկած են Հայաստան, երկու շապատով միայն, ուր կտեսնեն Հայաստանը, համազգայինը ունեցած է իր երդասարտական փոքր ճամբարը, և այլն, և այլն։ Ուրեմն, դիտենք այս դեսարդներու շարքը, լավ մտածենք, և ես սեզի պիտի իմ գարձիկները ստամ, և ձեր գարձիկները, եթե կարելի է, թողելան բարձր մագարտակի, և պերանեն ելալու համար թող չլլա, եթե կարելի է, շնորհակալ կլամ, շատ շնորհակալ կլամ, և դիտենք այս դեսարդները կմիանանք ձեզի հետքի հետ կշնորհակալություն։ Այս ամառ հայերն աշխարհի տարբեր ծայրերից Երևան են եկել ոչ միայն մրցելու, այլև հայրենիքում լինելու համար։ Հուլիսի 27-ին Ազատության հրապարակում տեղի ունեցավ 9-րդ համահոմենտմենական խաղերի բացումը։ Ավելի քան 650 հայեր 18 երկրից Հայաստան են եկել մասնակցելու բասկետբոլի, վոլեյբոլի, ֆուտբոլի, թենիսի, վասկի, լողի և շախմատի մրցույթների։ Հայ մարմնակրթական ընդհանուր միությունը կամ հոմենտմենը Սփյուռքում գործող մարզական և սկաուտական կազմակերպություն է, որը տարբեր երկրներից հայ մարզիկներին հնարավորություն է տալիս մրցելու միմյանց հետ։ Սիվիլնետի նկարանող խումբը ներկա էր հոմենտմենի Արևմտյան ԱՄՆ-ի և Սիրիայի տղամարդկանց բասկետբոլի թիմերի ընկերական հանդիպմանը։ 32-ամյա Զարե Ավետյանը Լոս Անջելոսից է, աշխատում է բանկում։ Հոմենտմենական խաղերը միայն սպորտ չեն նրա համար։ Նա ուրախ է, որ խաղերն արդեն երկրորդ անգամ անցկացվում են Հայաստանում։ Խաղերը շատ լավ է, բայց այն ուրախությունը, որ մենք ասում ենք, որ ուրիշ երեխերին տեսնենք ուրիշ երկրներից ոչ թե, դա ամենակարևոր բանն է։ Չեմ քանի երկրներից եկել ենք ես Հայաստանում մեր մայրաքաղաքը, այդ շատ լավ բան է, համար ես փոքրերի համար, որ առաջի անգամներն է, ես կարծում եմ շատ լավ բան է, որ խաղերը Հայաստանում են անում։ Անիտա Տերտերյանն ուսուցչի է Կալիֆոռնիայի Պասադենա քաղաքից։ Հոմենտմենական խաղերին առաջին անգամ է մասնակցում։ Խաղերը լավ են, լավ competition կա, գիտեք, որ անիկա եթե competition չլա, խաղերը լավ չի լինի։ So շատ լավ է, որ դատպետ եղել է, դա you know Հայաստանի հետ լավ խաղ ունեցանք։ So hopefully նորեն իրենց ֆինալի մեջը կտեսնենք եւ լավ խաղ կընթանա։ Անիտան կարծում է, որ այս տարի խաղերի մասնակցության մակարդակը բարձր է Հայաստանում անցկացվելու պատճառով։ Անի ամենը կարևորն է, կարձեն անոր համար աստչապ թիվով մազիկներն հոսե կարձեն, 18 գրասպեր երգիրները մասնակցություն կա աստխաղերուն, սո շատ կարևոր է, որ Հայաստան է, կարձեն մետի Հայաստան չուլար, աստչապ մազ չեր կար։ Համահումենտպենական խաղերը կարևոր են ոչ միայն մարզիկների, այլև նրանց ծնողների համար, որոնցից շատերը Երևան են եկել իրենց երեխաների հետ։ Ալենուշ Բաղդասարյանը մեզ պատմեց, որ իր 3 երեխաներն էլ մասնակցում են խաղերին։ Պատրիկը, Նիկոլը և Էրիկը բասկետբոլի թիմում են։ Հոմենետմենում ներգրաված լինելն օգնում է նրանց պահպանել կապը հայրենիքի հետ։ Շատ կարևոր է, համ իրանց գալիս են ստենոր ընկերներ են ճարել, թե Հայաստանում, թե ուրիշ տեղերից եկած հայ երեխեքի ծավակների հետ ծանոթանում են և կապ են պահում իրանց հետ։ Շատ հաճելի բան է այդ զգացմունքը իմ կարծիքով։ Մինչև կյանքի վերջ իրանց հետ կմնա այս հուշերը, այս ամեն այս ծրագրիներից։ Սիրիայի ավերիչ պատերազմից հայկական համայնքը շատ է տուժել, սակայն Սիրիայի հոմենետմենը վճռական էր խաղերին մասնակցելու հարցում։ Պատվիրկության բասկետբոլի թիմի ղեկավար Զավեն Բախտիկյանն ասում է, որ Սիրիայում տիրող իրավիճակի պատճառով նրանք թիմ են հրավիրել նաև Լիբանան և Հայաստան գաղթած հայրենակիցներին։ Երկրի պայմաններին մեկնած մեյուգես տարի արդեն դղակը փորձալ չէին արած, այսինքն անպատրաստից մասնակցեցանք, բայց իրենք դղակը գայելի նրին և լավ արդյունքներ բերին։
Manuel Halajan-ը profesional basketbolի մարզիչ է Սիրիայից, այժմ նա ապրում է Լիբանանում։ Այս տարի հենց նա է մարզում Սիրիայի թիմը։ Մանուելը բացատրեց, որ պատերազմի պատճառով թիմը շատ հնարավորություն չի ունեցել մարզվելու։ Եթե մենք ներգայանայինք մեր խումբով, իր սկագան խումբով, արդյունքը շատ ավելավ էր։ Սիրիա հիմա շատ դժվար բարակայի մեջ է։ Մենք ուզեցինք ներգալ համայնքականին, որ համայն աշխարհ չմոռնա Սիրիա հայերը։ Ալեք Արարատյանը Հոմենթմենի Արևմտյան ԱՄՆ-ի տարածաշրջանային գլխավոր կոմիտեի անդամ է եւ խաղերի Արևմտյան Ամերիկայի պատվիրակության ղեկավարը։ Նա մեզ հետ խոսեց համահոմենթմենական խաղերի կարևորության մասին։ Հոմենթմենի խաղերը իսկապես չես գնահատեսավ որչակ կարևորը։ Այս խաղերը, այո, շատ մեյադասարտները իրենց թորոսներ ու խումբերում մաս կգազմեն, բայց այս խաղերը տարբեր սկացում ունին։ Այս խաղերը մեր հայ քաղուտ, մեր հայ երիտասարդները Կովկովի գերեն ընկերային մթնոլորտի մեջ գտնեն։ Ալեքն ասում է, որ Հոմենթմենը կարևոր դեր է խաղացել Սփյուռքում հայկական ինքնությունը պահպանելու հարցում։ Նա գտնում է, որ խաղերը միայն մարզական նշանակություն ունեն։ Մենք 105 անդամով ձնող վարիչ հյուրեր եկած ենք, որ պետք է ասեմ, մոտավորապես գեսը Հայաստան չեն այցելած։ Այսի իրենց համար շատ լավ առիթն է, որ հայրենիք տեսնան։ Գնդացենք իրենց հաջորդ այցելումը երբ դելա։ Բասկետբոլի դալիճից դուրս գալիս Սիվիլնեթի թիմի ուշադրությունը գրավեց Լուսիա Արզումանյանը։ Յոթամյա աղջիկը ճարպկորեն տիրապետում էր գնդակին։ Նա մեզ պատմեց, որ բասկետբոլ խաղալ իրեն սովորեցրել են ավակ եղբայրները։ Երևան եկել է ծնողների հետ։ Լուսիան ունի երազանք։ When I grow up, I want to be a basketball player and play for Հոմենթմեն։ Կայանե Սելիմյան, Մարիա Թիթիզյան, Սարգիս Բուղադարյան, Արման Երալյան, Սիվիլնեթ։ Քաղաքական կուսակցություններն այսօր Հայաստանում վախենում են իշխանություն ունենալ։ Իշխանությունը փողոցում գցած է, վերցնող չկա։ Գառնի Կիսագուլյանը հանգստացնում է քաղաքական մյուսուժերին. Մի վախեցեք իշխանությունը վերցնել, դրա մեջ ոչ մի վտանգ չկա, եթե իհարկե ձեզ հետաքրքիր է Հայաստանի վիճակը։ Որևէ սպոս տանձնելը, նախարարի պորտֆել ստանալը տվյալ անձի համար բացառապես մեկ խնդիր է լուծում։ Ինքը ոնց կարող է շատ արագ հարստանալ։ Պարոն Իսագուլյանի տպավորությամբ կուսակցությունները պետք է պատրաստ լինեն առաջիկա աշնանը, նախանձելի չի լինելու հանրապետական իշխանության վիճակը, կյանքը թանկանում է քաղաքացական շարժումներն ակտիվանում։ Դա կարող է բերել սոցիալական, իսկապես հեղափոխության կամ սոցիալական բունտի, որը անպայման կավարտվի իշխանապահությամբ, որտեղ մեր մոտ սոցիալական բունտ այլ երկ ունենալ ուղղակի չի կարող աշխարհնելու, որ ազգաբնակության 80-ից 90% գտնվում է շատ ծանր վիճակ, մորվախացի խնդիր չի կարողանում լուծել։ Նախագահի նախկին խորհրդականին մի փոքր մտահոգում է քաղաքացական վերջին շարժման ուղղվածությունը, ինչու են երիտասարդները բողոքում միայն տրանսպորտի գնի բարձրացումից։ Այդ ընթացքում հա երբ որ էս տրանսպորտի թանկացման դեմ պայքարներ գրում, Հայաստանում թանկացավ ամեն ինչ։ Հացը 20%-ով, ջրերը 15-ից 20%-ով, դեղուայքը, ամեն ինչը թանկացավ, կյանքը թանկացավ, բայց դրանց վերաբերյալ ոչ մի ուշադրություն չսևեռվեց։ Գառնի Կիսագուլյանը փորձում է հասկանալ, արդյոք 150 դրամ ուղևորավարձի դեմ երիտասարդների պայքարի նպատակը իրականում մյուս թանկացումներից մարդկանց ուշադրությունը շեղելը չէր։ Ինքը ամենայն դեպս տրանսպորտի ուղևորը կրկին 100 դրամ դարձնելը հաղթանակ չի համարում։ 100 դրամ էր մնաց 100 դրամ։ Ըստ քաղաքական գործի երիտասարդների իրական պայքարը պետք է ընդգրկի բոլոր թանկացումները, ժամանակն է նաև որ առաջ քաշվեն գաղափարներ։ Վանաձորի քիմգործարանի աշխատակիցները գիտեն, որ աշխատած յուրաքանչյուր ամսվա համար մինչև բողոքի ցույցի չի ելնեն, իրենց աշխատավարձ չի տրվելու։ Թակել գործարանի ղեկավար անձանձրները ամիսներ շարունակ հույսով սպասել, վերջում երբ համբերության բաժակը լծվի հավաքվել եւ դժգոհությունը հայտնել խմբովի, սա արդեն չգրված օրենք է։ Գալիս են գործենք, չի եկել։ Խոմզադնի չենք դնեմ։ Գալիս են գործի, թող վարչատրի մեր եկածները։ Տրանսպորտին 100 դրամը որ Հեչ փող չի, բայց էդ էլ չկա, որ սա տան գանք գործի ցավը տանեմ։ Արդեն ես չի բռնեմ տրանից հաց վերունեմ, որ պերի բերեմ։ Այս մարդիկ պահանջում են իրենց հերթական աշխատավարձը, իսկ հերթականը ոմանց համար 2011 թվականի աշխատավարձն է, ոմանց համար 2012-ինը, մյուսներին էլ ընթացիկ տարվա ապրիլ-մայիս ամիսներինը։ Ղեկավարները չեն հրաժարվում, սակայն հուսադրող ոչ մի պատասխան չեն տալիս։ Այս մարդկա 8 ամիս աշխատավարձ չի ստանում, մարդկա 3 ամիս, մարդկա 4 ամիս, մարդիկ զզվել են, արդեն իրանց հաշվինել են գնում։ Էսես բան չի լի։ Կամ մինչև դեկտեմբեր նա իրավունք ունի իմ պայմանը գնի համաձայն, ինձ վճարի, եթե տուն ներխրկի վճարի, եթե դա օրենք է, օրենքի սահմաններում նա թող գործի, ոչ թե մարդկանց նկա մի ինք օգու կան չի, սուտի մուտի բան է անի ճամպու դնի, հետո էլ կանգնի ասի, էսա կամենը, ես իմ փողն եմ ուզում, իմ աշխատանքն եմ ուզում։
Աշխատակիցները հասկանում են, որ ոչինչ իրենց ղեկավարի ձեռքերում չի, սակայն նրանից պահանջում են պատասխանատու վերնախավի հասցեն, ուր և նախատեսում են առաջիկայում տեղափոխել իրենց բողոքի ցույցը, և հավանաբար այդ հասցեն կտանի էներգետիկայի և բնական պաշարների նախարարի մոտ։ Թե եթե թող անուն տա, մենք են նստենք ավտոբուս, մի հատ ավտոբուս տեղ համատրի, ասի գնացեք ես մարդի մոտ, ձեր հարցերը լուծեք, եթե իրա ուժերից վերա։ Բա ամո չել է, տուն ենք գնամ, զրի գալիս ենք, են էրեսներ ու ստեսելով, մի կեպ մսնենք Քիմ գործարանն այս մարդկանցից յուրաքանչյուրի հետ պայմանագիր ունի կնքած, սակայն նրանցից շատերին ժամկետից շուտ հարկադիր պարապուրդի է ուղարկում, ինչին և նրանք համաձայն չեն։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր Լոռի։ Որ չեն գրակում, մտածում ենք, հո բան չի պատահել նրանց, արդեն այսպես են Տավուշի մարզի սահմանամերձ Մովսես գյուղի բնակիչները խոսում ադրբեջանական դիրքերից պարբերաբար արձակվող գրակոցների մասին։ Բայց երբ Մովսեսում տանդուր է փակվում, գյուղացիները վստահեցնում են, որ պատճառը բնավել գրակոցները չեն։ Հիմնականում աշխատակով չունենալու նպատակն է, որ արտագնա աշխատանք են գնում, հիմնականում բնակության։ Յուղի բնակչության 60%-ը մեծահասակներ են, որոնք այնքան էլ չեն համարձակվում սահմանին գտնվող հողերը մշակել։ Առաջի դասարանը 9 հոգի է, այսքան մեր գյուղում։ Թրխան խողատրում։ Իսի փո, գազի փո, գազը թնկացել, իսը թնկացել։ Մովսեսում լուծված չէ նաև ջրամատակարարման խնդիրը, այստեղ գյուղացուն ամենից շատ անձրևն է ուրախացնում։ Ունեմ առավոտները ժամը 6-ին, ես ջրում եմ, ես ջրերն եմ, անձրևի ջրերը բերում։ Հավաքում եմ բաննեքը, այլ ինչ ասեմ, ես քիչ անձրև ժամանակ վեր եմ գերում ջուր հավաքում։ Սահմանը պահող Մովսեսիները հայրենի իշխանությունների կողմից իրենց անտեսված են զգում։ Նեղացած են, որ հետ է մեր ուսերով շատ են են բարձվացել ու մեզ մորացել։ Մովսեսը հոգով գրլու պատրաստա, բայց մի ամենաջահելներից մենք ենք էսը պատրում բարեք։ Աշխարհը դեռ չի գտել ժողովուրդներից թալանվածը հետ բերելու մեխանիզմները, այս խնդիրը կարգավորելու համար այսօր մակում շրջանառության մեջ է դրված մի նախագիծ։ Ես հույսով եմ, որ մոտակա ամիսների ընթացքում դա կընդունվի, որը պրեցեդենտ կստեղծի աշխարհում, ՕՆ-ի անդամ երկրներում տիրող կոռուպցիայի հետևանքում թալանվածը հետ վերադարձնել սեփական երկիր, սեփական ժողովրդի։ Մինչ այդ հակակոռուպցիոն հասարակական կազմակերպությունը շարունակում է բացահայտել հայաստանյան պաշտոնյաների թալանի չափը։ Գառնիկ Մարկարյանը վստահեցնում է, ոչ միայն հայ պաշտոնյաներն են անօրինական ճանապարհով իրենց ձեռք բերած ունեցվածքը գրանցում կանանց կամ հարազատների անուններով։ Կոռուպցիայի դեմ պայքարումս նրա Հայաստանը պետք է հետևի Ռուսաստանի օրինակին և ընդունի մի օրենք, որը Ռուսաստանում արդեն կյանքի է կոչվել 1 տարի առաջ։ Որը արգելում է ռուսաստանյան չինովնիկին դրսի արտասահմանյան բանկերում հաշիվներ ունենալ և դրսում ձեռք բերել անշարժ գույք։ Միաժամանակ Գառնիկ Մարկարյանը վստահ է, որ Հայաստանում այս խորհրդարանի պարագայում նման օրենքի ընդունումը բացառվում է։ Որտեղ մեծամասնությունը եկել այնտեղ ստանալու մանդատը պաշտպանելու իրեն գերշահույթները, թալանվածը։ Հակակոռուպցիոն կազմակերպության բացահայտումների համաձայն Հայաստանում ամենից շատ թալանել են հետևյալ պաշտոնյաները։ Առաջին տեղում է նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյան, իրեն հաջորդում են նախկին քաղաքապետ Երվան Զախարյան։ Իսկ կոռուպցիայի դեմ պայքարի մասին իշխանությունների հայտարարությունները պարոն Մարկարյանին հավատ չեն ներշնչում։ Անկախ իրավիճակից Գառնիկ Մարկարյանը շարունակում է իր ուսումնասիրություններն ուղարկել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն, համոզված լինելով, որ դրանք հանցանք են պարունակում։ Դատախազության մերժումները պատճառ են դարձել, որպեսզի նա դիմի Սերժ Սարգսյանին և գլխավոր դատախազին մեղադրի անգործության մեջ։ Պարոն Սարգսյանի իրավաբանական վարչության պետից Գառնիկ Մարկարյանը թեև ուշացումով, սակայն պատասխան է ստացել։ Նրանք գրում են, որ դա նախագահի կոմպիտենցիայի մեջ չի մտնում, բայց ինքն է առաջարկում և նշանակում գլխավոր դատախազ, ինքն է ազատում։ Եթե դա իր կոմպիտենցիան չէ, որն է Բադեն-Բադենում հանդիպումներ անցկացնել։ Հակակոռուպցիոն հասարակական կազմակերպության նախագահը կասկած չունի, որ մեր երկրում թալանի մեջ թաթախված են բացառապես իշխանության ներկայացուցիչները և հարկ է համարում նրանց զգուշացնել։ Այդ իշխող կուսակցությունը հանրապետական պետք է մտածեն, որ սրա պատասխան տալու պահը գալու է։ Եթե այսօր չեկավ, վաղը մի այսօր նրա երեխան, նրա ընտանիքն է պատասխան տալու։
Հայաստանում մեկ անձի համար 55,000 դրամ կազմող սպառողական զամբյուղում միայն պարենային մթերքների արժեքը կազմում է 31,000 դրամ։ Իսկ վերջին շրջանում արձանագրված ցանկացումները ոլորտի մասնագետների կարծիքով առաջիկայում կհանգեցնեն ապրանքների և ծառայությունների գնողունակության նվազմանը 20%-ի չափով։ Եթե ընտանիքում եկամուտների 25% և ավելը գնում է սննդի, դա հենց համարվում է աղքատության ծայրահեղ ստորին սահման։ Եվ արևմտյան երկրներում այդ կարգի մարդկանց արդեն սոցիալական ծրագրերով սկսում են նպաստել։ Հազի ապրում ենք, ինչ ենք ասել, լրիվ ցանկացած, հոսանք ցանկացած, գազը ցանկացած, բա խամուտի յուղերը ձետեր ասած ու, խամուտի յուղերը ձետեր ասած, լրիվ ցանկա։ Առաջ առնում էի, ես մի կիլոյով բան չեմ վերցրել, հիմա մի կիլո, ամեն ինչն էլ կրճատվել է, 29,000 թոշակ եմ ստացա, հիմա ես պարտկով եմ ապրում, կարելի է տենց ապրել, հարվածը չի հերիքում, ես ենքան ապրանք եմ ծախա իմ տնից, որ յոր էլ հնարավորություն չունեմ։ Տնտեսագետ Աղասիթ Հավադյանը նշում է, որ գնաճն առկա է բոլոր երկրներում, բայց գոյություն ունի տնտեսական զգայունության շեմ, որը մեր երկրում պետք է հաղթահարվի, և եթե նույն աշխատավարձերի դեպքում փոքր քանակական աճը չի բերում որակական աճի, ապա տնտեսությունում որոշակի փոփոխություն չի նկատվի։ Դա կարող է լինել օրինակի համար փոխարժեքի փոփոխությունը, օրինակի համար արտահանումն է բարձր, կամ դա կարող է լինել թեկուզ աշխատավարձը, որից օրինակի համար 60,000-ից, եթե նվազագույն աշխատավարձը անցնի, նոր որակական փոփոխություն կլինի, նոր մարդիկ կզգան։ Դա անխուսափելի, ամեն տեղ են գները բարձրանում, բայց եկամուտները առաջացիկ տեմպով են բարձրանում, և Շվեդիայում, և չխորանանք զարգացած երկրներում։ Արմեն Պողոսյանը կարծում է, որ Հայաստանում նույնպես հավասարակշռությունը կպահպանվի, եթե աշխատավարձերը առաջանցիկ կերպով բարձրանան։ Իսկ տնտեսագետ Աղասիթ Հավադյանը նշում է, որ ներդրումներն ու սուբսիդիաները պետք է ուղված լինեն հիմնականում երկրի արտադրության զարգացմանը, այսինքն արտադրող ընկերություններին։ Դրամի առաջարկ քիչ է հիմա Հայաստանի Հանրապետությունում, որը փոխարինվում է դոլարով։ Եթե որոշակի քայլեր ձեռնարկվեն, որպեսզի դոլարի ծավալը իջեցվի, և այդ դեպքում կարող ենք հանգիստ դրամի ծավալը մեծացնել, որը կլինի ոչ գնաճային, և այդ ավել դրամը ուղղել դեպի տնտեսության զարգացումը։ Աշխատավարձերի բարձրացումը հնարավոր է միայն այն դեպքում, եթե մեր մոտ տնտեսությունը շնչի։ Ինչ ենք մենք արտադրում, ոչինչ, ոչինչ, պամիդոր, ջերմուկ և այլը, չնչին բաներ։ Գյուղատնտեսությունը պետք է զարգացվի, ես ինչ եմ, ֆաբրիկաներ սարքեն, գործարաններ սարքեն, մարդի աշխատատեղեր սարքեն, որ տղամարդը դուրս է գալիս, ամսի վերջին աշխատավարձ տանի իր ընտանիքը պահի։ Ուզում եմ աշխատավարձերը բարձրանա, փոշակները բարձրանա, բարելավի ժողովրդի կյանքը։ Ինչ վերաբերում է կոմունալ ծառայություններին և վերջին շրջանում գազի, էլեկտրաէներգիայի գնի բարձրացմանը, ապա մասնագետները հաղթահարման տարբեր ուղիներ են առաջարկում։ Վառելիքը, հոսանքը, գազը, ջուրը և այլը դիֆերենցված կերպով վճարեն, այսինքն նվազ վճարունակները ավելի ցածր սակագնով վճարեն, իսկ վճարունակները ավելի բարձր։ Բարձր լեռնային գոտիները և սահմանամեծ գոտիների սուբսիդավորումը ավելի մեծ պիտի լինի, որովհետև եթե համընդհանուր հավասար սուբսիդավորում լինի, օրինակի համար գազի գների, ժողովուրդը կձգտի դեպի Երևան, որտեվ ստեղ ձմեռը տևում է 3 ամիս, իսկ բարձրլեռնային գոտիներում 6 ամիս։ Հայաստանի տնտեսության մեջ ամենավտանգավոր ու բացասական երևույթներից են նաև գնաճի տատանումները, չկա որոշակի կայունություն։ Մյուս կողմից Հայաստանը համարվում է ներմուծող երկիր, և ներմուծվող ապրանքների գնաճը կառավարելը ըստ մասնագետների ավելի դժվար է։ Լիլիթ Արաքելյան, Գարիկ Ազիբեկյան, Գալա Նյուզ։ Հայաստանի բնակչության թվաքանակը նվազում է, արտագաղթի տեմպերն ահագնացող են, միայն թե Հայաստանյան իշխանություններին չի հուզում, կարծում է վերլուծապան Արգիշտի Կիվիրյանը։ Կառավարության անհեռանկարային ծրագրերը իրականում միտված չեն երկրում սոցիալ-տնտեսական ծանր իրավիճակը մեղմելուն։ Քաղաքացիները հավակում են իրեն ճամպրուկները, քանի որ Հայաստանում ապագայի նկատմամբ հեռանկարները նշմարելի չեն։ Նաև արտարության պակասն է ստիպում մեր հայրենակիցներին լքել երկիրը։ Արտագաղթը Հայաստանի Հանրապետությունից ունի երկու հիմնական պատճառ։ Գլխավոր պատճառը դա մարդկանց իրավազրկությունն է, և որոշակի տոկոս նոր կազմում են սոցիալական խնդիրները։ Իրավազրկությունը հենց ծնվել է իշխանությունների կողմից վարված քաղաքականության հետևանքով, այսինքն մարդը չի տեսնում իրեն Հայաստանում իրավունք ունեցող սուբյեկտ։
Քաղաքագետ Արմեն Գրիգորյանը ևս համոզված է, ներկայումս վարվող քաղաքականությունը բնավ միտված չէ երկրում իրավիճակ փոխելուն։ Իշխանությունները չեն թաքցնում, որ իրենք մտահոգված չեն արտագաղթի բարձր տեմպերով։ Նրանք առաջնորդվում են քիչ մարդ, քիչ խնդիր սկզբունքով, չգիտակցելով, որ երկիրը կանգնած է ազգային անվտանգության խնդրի առաջ։ Իշխանությունը քայլեր չի ձեռնարկել, հստակ քայլեր, որպեսզի թույլ տա, որպեսզի մարդիկ մնան այս երկրում ու շարունակեն ապրել։ Միանշանակ մարդկանց մեծ մասը, ովքեր գնում են Ռուսաստանում աշխատելու, հավատացած են, որ կմնային Հայաստանում ու կաշխատեին ու գումարը կվաստակային, իրենց ընտանիքի հետ կմնային, չեն գնա Ռուսաստան, որպեսզի ինձ հողարկեն իրենց ընտանիքի համար։ Հայաստանից հեռանում են հիմնականում Ռուսաստանի Դաշնություն փաստում է ավիատոմսարքերից մեկի աշխատակցուին։ Եվրոպական երկրներ հեռացողների թիվը ևս տարեստարի ավելանում է։ Պատճառները գրեթե նույնն են՝ սոցիալ-տնտեսական ծանր իրավիճակ, արտարության և աշխատատեղերի պակաս։ Հիմա Հայաստանից շատ են գնացողները, բավականին շատ, իսկ այս սեզոնը, օգոստոս ամիսը, դա առավելագույն գնացողների թիվն է, հիմնականում գնում են Ռուսաստանի Դաշնություն, հատկապես Մոսկվա քաղաքը և մնացած մյուս քաղաքները նույնպես։ Մարդիկ, որոնք չունեն աշխատանք, որոնք չունեն հնարավորություն ապրելու Հայաստանում, մեկնում են, փնտրում են այլտեղ։ Նմանատիպ տեսարանների Զվարթնոց օդանավակայանում կարելի է հանդիպել գրեթե ամեն օր։ Օդանավակայանը մշտապես մարդաշատ է։ Այս տարվա առաջին կիսամյակում միայն օդային ճանապարհով Հայաստանից հեռացել է մոտ 40,000 մարդ։ Քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության հրապարակած տվյալների համաձայն ընթացիկ տարվա 6 ամիսների ընթացքում Զվարթնոց օդանավականից մեկնել է 363,000 և ժամանել 330,000 քաղաքացի։ Մեզ հետ զրույցում օդանավակայանում հավաքված քաղաքացիները նշեցին, Հայաստանից հեռանում են, քանի որ գոյատևել այլևս չեն կարող։ Եթե երկրի իշխանությունները ցանկանում են, որպեսզի արտագաղթը կանխվի, ինչպես մտնում են տարբեր ամբիոններից, ապա պետք է գործնական քայլեր ձեռնարկեն և ոչ թե բավարարվեն հայտարարություններով։ Ինչի պետք է գնան այս ժողովուրդը, սրանք գնալու իրանք չունեն, սրանք պետք է մնան, ծաղկողները փախնում են։ Այդպես դուն չկա, որ հետացող չեն, այդպես դուն Հայաստանում գոյություն չի ունենալու, որ մենակ այն մարդիկ, որ ունեն հնարավորություն։ Սաֆարյան ամուսինները Մոսկվայի ճանապարհում իրենց թորնիկներին։ Նրանց միակ որդին 10 տարի առաջ է հեռացել Հայաստանից, Ռուսաստանի Դաշնությունում ընտանիք կազմել։ Վերադառնալու մասին ըստ Անժելա Սաֆարյանի որդին չի էլ մտածում, ժամանակ առ ժամանակ այցելում է տարեթ ծնողներին։ Աշխատանք չունեն այստեղ, այնտեղ էլ աշխատանք ունի, աշխատում են, երեխաները այնտեղ դպրոց են գնում։ Ուղղակի իր ծնողներ, այսինքն երեխայի հայրը այնտեղ աշխատանք ունի, ով չի ուզում հայը իր հողի վրա ապրի, բայց ուղղակի երբ որ աշխատանք չկա, պայման չկա, առաջինը ասել է, որ չեն գալիս, հա, արդեն այնտեղի բնակիչ են։ Օդանավականում հավաքված այս մարդկանց մի մասն են նշեց, թե ժամանակավոր են հեռանում և գնում են արտագնա աշխատանքի։ Հավելենք, որ ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների համաձայն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ բնակչության թիվը նվազել է 15,000-ով։ Փայլակ Վարդյան, Գոր Հովանիսյան, Գարիկ Ազիբեկյան, Գալա Նյուս։ Այս տարվա առաջին 6 ամիսներին Հայաստանից գնացել և չի վերադարձել 123,000-ից ավելի մարդ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ չվերադարձածների թիվը 24,000-ով ավելի է։ Ընդ որում, ի տարբերություն 2012-ի հունվար-հունիս ամիսների, ցամաքային ճանապարհով, մասնավորապես Բագրատաշենի անցակետով Հայաստանից դուրս եկողների թիվն ավելի շատ է, քան օթայինով, այսինքն Զվարթնոց օդանավակայանով։ Եթե այս թվերը համեմատում ենք անցած տարվա նույն ժամանակահատվածի հետ, այս տարվա 6 ամիսներին Բագրատաշենի անցակետը, որտեղով հնարավոր է նաև Ռուսաստան հասնել, մոտ 3 անգամ ավելի շատ մարդ է հատել, անվերադարձ։ Ցամաքային ճանապարհը, ինչպես հայտնի է, օթանավով երթևեկելուց մի քանի անգամ էժան է։ Ազգագրագետ Հրանուշ Խառատյանի ձևակերպմամբ խոսքն այլևս ժողովրդագրական պատկերի խախտման մասին չէ։ Հայաստանում մարդաթափությունը տեղի ունենում։ Վաղուց անընդհատ փաստված ժողովրդագրական կառուցվածքի խախտումը, երբ տարիքային բոլոր խմբերը բացարձակ անհամամասն են և ոչ մի տրամաբանության չեն ենթարկվում, երբ մեկի 15 տարեկանների թիվը և 60 տարեկաններից ավելիների թիվը կատաստրոֆիկ է, այն մեկին շատ բարձր նորմալ կառուցվածքի համար, այս մյուսը շատ ցածր է, ես կարծում եմ, որ այստեղ մենք ընդհանրապես արդեն խոսում ենք մարդաթափության, ոչ թե ժողովրդագրական փոփոխությունների մասին։ Ես ինքս տեսել եմ սահմանին, թե ինչ է կատարվում ապրիլ ամսին, եթե ինձ ասեին իմ ընկերները, ծանոթները կամ բարեկամները պատմեին, ես ինքս չէի հավատում, բայց քանի որ ես ինքս եմ տեսել դա,
Իշխանությունը երբեք չի ընդունել, որ վերջին տարիներին արտագաղթը Հայաստանում աղաղակող չափերի է հասել, ավելին, որ սպառնում է ազգային անվտանգությանը։ Ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Գագիկ Մինասյանն այսպես ձևակերպեց խնդիրը. Արտագաղթը Հայաստանի առաջ ծառացած ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Իշխանությունն անշուշտ քայլեր է ձեռնարկում դրա դեմ։ Պատգամավորը մասնավորապես մատնանշեց եվրոպացիների կողմից մեզ առաջարկված ասոցիացիան համաձայնագիրը, որը գործելու համար դեռ պետք է նախաստորագրվի, իսկ վերջնական ուժի մեջ մտնելու համար ստորագրվի։ Համաձայնագիրի պրոգրամը Այո, այդ վերջին անցը հանրապետական, ուրեմն հանցանքը կնետե եվրոպական գաբեր հաստատելու վրա, և որ միջև հիմա չեն կատարած, փոխանակ հանցանքը իրենց վրա տնելու, իրենց ցախողած քաղաքականության վրա, ուրիշ պատճառաբանություն կգտնեն, և եթե մեկը 22 տարի ցախողած այսպիսի քաղաքականություն գվորոնեն, ասոնց եդևը մարդիկ կան անշուշտ, բայց եթե որ ցախողած կառավարությունը, իշխանությունը, այդ իշխանությունը պետք է հրաժարի և թադիկ անջվի, որտեղ այսօր յուրաքանչյուր անձ, որ Հայաստան են գնալը, անոր պատասխանատուն իրենք են, և այս բոլոր դեսահարիզները ես չէ որ ստացած եմ, և ոևէ մեկը, որ արժանապատվություն ունենա, այսպիսի դեսահարիզներ, որ դեսնե, ոտքի պետք է կանգնի, և պետք է պայքարի այս իշխանության դաբալման համար, բարին փունի իմաստով։ Այս իշխանությունը հագա հայկական, հագա ապազգային իշխանություն մնե, ոևէ կապ չունի հայ ժողովրդի հետ, հայ ժողովրդի անցյալի և ապագայի հետ, և նստեր են մեր վրա ջիրիտ կխան։ Եվ Սպիրկա Հայությունը այսօր ինչ կնե հատողությամբ, բասկետբոլ կխաղան Հայաստանի մեջ, արիդուն կխաղցվի Հայաստանի մեջ, երդասարդներ, որոնք բասկետբոլ կխաղան, այսօր տեսակ դեսահարիզները բասկետբոլ խաղացողներու պետքություն չունի այսօր Հայաստանը, Հայաստանը պետքություն ունի մարդոց, որոնք գործադեղիներ կստեղծեն, շատ բարձ, և արդարություն կմտցնեն երկրի մեջ։ Եվ որ ամառնային այս ուրեմն մարզական խաղերը կկատարվի, որ անշուշտ հոգեկան բավարարություն կունենան այդ երիտասարդներուն, բայց այդ երիտասարդները կամ արիդունի այդ բադանիները, որ 13-20 տարեկան, Հայաստանի այս պրոբլեմները չեն գնալ ուզել։ Եվ գտեսնեք ուրեմն, երկու մագարտակի վրա կխաղցվի, առաջին մասը թատերական կամ ըզգացական երիտասարդները կբերեն, կոգևորվին և այլն, բայց ոչինչ կնանել գործադեղիները ստեղծելու, արտագաղթը կեցնելու։ Ուրեմն, երբ որ կարևորություն կդրվի այդ մարզախաղերուն, արիդուներուն, և կարևորություն չի դրվիր, որ այդ 1000 արիդունի բադայիներու դեղը, եթե 1000 այդ մասնակետներ երտային, 30, 40, 50, 60, 70 տարեկան մասնակետներ, փորձառու մասնակետներ, որոնք բիզնեսի մեջ, քաղաքականության կծով, դնդեսակիտության կծով,
ջարդար վեստի կծով, որպեսի կործարաններ պանան և այլն, եւ որ այդպիսի մարդիկն են, որ կործադեղիներ կստեղծեն և արդակախտը կգեցնեն, և արդակախտը մեր ամենեն հիմնական պատճառն է, ոչ թե հիմնական պատճառներեն մեկն է, ինչպես հանրապետական այդ անձը ասավ. Եվ ահավասիկ, ինչ կգադարվի, եվ որ Արիդունի ձրակրի պես երեխաներ կամ պատանիներ կպերվին, և անոր պրոպագանդան գլլա, մինչ մասնակետներ չեն պերվիր, ահավասիկ մարզական սպորտային խաղերը գնեն Հայաստանի մեջ, որ հոգեկան փոփոխություն կուտա, բայց կործադեղիներ չեն ստեղծեր, հետևաբար ինչի կվերածվի Ադիգա, եթե ոչ թատերական խաղի մգարձես, որովհետև այդ բոլորը ովևէ ձևով արդակախտը չեն գեցներ, ինչպես տեսանք. Ուրեմն ինչ արդյունք ուտա, ինչի կծառայեն այդ Արիդուները կամ հոմետ մենի այդ մարզախաղերը, այդ հսկացական խոսքերը, որ խոսին, որ կարևոր են, սակայն պրոբլեմ չեն լուծեր, մենք պրոբլեմ պետք է լուծենք, պրոբլեմը կործազրկությունն է, դեսակ դուք քիմիական կործարանի մեջ, ինչպես աշխատավորները ամիսներով ամսական չեն ստացած. Ուրեմն, ինչի կվերածվին այս Արիդուներու այդ թերասանական, այդ երկու շաբթվա այդ բդույտները Հայաստանի մեջ, որոնք պրոբլեմ չեն լուծեր. Անիկա ուրիշ բան չէ, ինչպես ընկերներս մեկը ասավ, այդտեղի Հայաստանի իշխանության օրինական թիմակ կուտան, այսինքն Արիդունի միջոցներով, հոմենետմենի այդ մարզախաղերու միջոցներով կգարձեք, որ փամը գնեն գոր, բայց ոչինչ արդյունք կդրվի, մենք պետք է մեր որոշումները առնենք ոչ թե որովհետև լավ գզգանք, այլ որովհետև լավ արդյունք կուտան. Հազար բադանիներու Հայաստան երթալը ինչ արդյունք ուտա, այսօրվա Հայաստանի պետքը արդախախտը գեցնելն է և կործադեղի ստեղծելն է, չէ։ Ուրեմն, այդ տեղի իշխանության օրինական թիմակ կուդրվի գոր, հետևաբար սպիրկը օգտակար կլա գոր այս իշխանության շարունակության։ Այո, Ռամեցեք։ Այո, խնդրեմ, Ռամեցեք, գարչ։ Գարչ կուզի ասել, այսքան ժամանակ լսում եմ, խոսում եք կամ բոլոր մյուս քաղաքական գործիչները կամ բոլոր ելույթունեցողները խոսում են, ինձ հետաքրքիր է Սփյուռքը որևէ ծրագիր ունի, թե մենակ ես խոսալու եմ։ Երկար ժամանակ նայում եմ, գիշերը պարոն Հովհաննես Փայլյանի հաղորդում եմ նայում, ցերեկը Անահիտ Մարտիրոսյանի, դամ խոսում մի ծրագիր կա, չկա, չէ՞։ Այո, ինչու ծրագիր չի գա, ինչու համար հայաստանցիները դուք ծրագիր չեք ունենար, խնդրեմ, Ռամեցեք։ Հայաստանցիները բոլորս են մի ծրագիր ունենք, որ մեր Հայաստանը լավ պահեն կամ եսի մինչ անենք, այդ իմ ասեց խոսում եք։ Դուք ինչ եք անում, բարոն, խնդրեմ, դուք ինչ եք անում։ Բոլորը սպասում եք, որ միան Ղարաբաղի հետ հարցը կլինի, հետո բոլորը թողեք հավաքեք, կուղարկեք, ասեք լավ, մենք մեր արազը արեցինք հայրենիքը։ Ոչ, դուք չեք արեցեր հայրենիքը, դագամին շատ ունիք հայրենիք։ Ես գիտեմ, որ շատ ունինք հայրենիք։ Լավ, արեք։ Ես կուզենայի, որ մի որևէ մեկը գա ասի ախտերջան, արեք սենց անենք, որ վերջում սենց լինի, լավ լինի, բոլորը արտագաղթում են, ծրագիր չունեք, բոլոր մեզ ղեկավարը… ծրագիրը անե, որ այս ծրագիրը դուք պիտի ստեղծեք, Յավրիկներ, դուք ինչու համար չեք գազմագերված հայաստանցիներդ, մեկ հատ գազմագերբություն չունի գաստեղը։ Օքեյ, ինձի չանս տվեք, կազմակերպեմ 5 տարի հետո թերասպան Հայաստանը կծախքեր, բայց ոչ մեկի դեսկան ժամանակ ոչ մեկ բան չեք անում, աղթեր չան։ Եղբայր, դու եթե դու պիտի կազմակերպեք, մեկը ծերցեր չեն պիտի չիպրնայի մի չի դանի։ Մեկր Հայաստանցիները սեկանք դուք մեզի բանում… Այո, Ռամեցեք։ Ալո, Ռամեցեք։ Ալո,
ասում եմ, բա դուք ինչի՞ չեք գնում Հայաստան։ Ես գնացած եմ Հայաստան եւ Հայաստանի օգտակար գլամ այստեղեն, իմ տրամները սուղարգելով, իմ ժամանակս դրամատրելով։ Դուք ինչ եք անում։ Ես գործադեղիներ եմ ստեղծում այդտեղը։ Հասկանում եք։ Այո, Ռամեցեք։ Հալո։ Ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Ռամեցեք։ Արջան, ամեն դեպքում ես խնդրեմ, որ դուք Գեղանյանեք եւ խնդրում եմ, որ պիտի շատ ուշադիր լսեք։ Ամենակարևորագույն խնդիրը հարու ծիրելից պետք է ճշտել նրանց ազգությունը, Ռոբերտի, Սերժի, գենետիկորեն պետք է ճշտել, նրանք հայ կոչվելու իրավունքը չունեն։ Պետք է մենք դրանց հեռացնենք, ուրիշ ճանապար չկա։ Պետք է ստորագրա հավաք կատարվի, թե Սյուրքում, թե Հայաստանում, դնենք դրանց հեռացնենք։ Նրանք կատարում են Թուրքի ցանկությունները, պարզ բանը ամբողջ աշխարհը դա ասում, մենք չենք հասկանում լավ։ Պարզ բանը չէ դա, էլեմենտար պարզությունը։ Այո, արդեն շատ պարզ է, որ արդեն Թանակը ոսկորին ասած է, և 20 տարի է, որ գտեսնենք, որ ինչ ծեվի իշխանավորներ ցույց տեսանք, թե որոնք են թալանողները երկրին, և այդ թալանողները պիտի պետք է վաճվին փարիմպուն իմաստով։ Անու ամեն ինչ իր վերջ ունի, և եթե մենք նստած այստեղ ոչինչ կանենք, ասե եթե մենք գտնունինք այդ թալանը, որ դեղի ունենա այսօր Հայաստանի մեջ, մեր յուրաքանչյուրս բարդավորություն ունինք, պատասխանատվություն ունինք այս բոլորին անթեպ։ Մեկը մեր ձեռքեն պիտի չիպրնե և ասե, որ ասրեք, ամեն ինչ հստակ է։ Եթե այդ կարողությունն էլ չունինք ՊՄՆ-ելու, ասա եթե մենք իրավունք չունենք իբրև ժողովուրդ գոյատևելու և վերջ։ Եվ անոր համար արդեն գահասնիք, որ այս իրավիճակին մենք ձախված դգար ժողովուրդ մնենք ուրեմն։ Փաստը արդեն ոչ թե միայն Հայաստանի իշխանությունները ցավված են, մենք էլ ցավված ենք, բոլորս։ Այստեղի գուսակցականները և գուսակցությունները, որոնք ցերկելն ինձ ալած, ոչինչ կնեն, 20 տարի այս արտագաղթը կշարունակվի, ինչ կնեն գոր։ Շնորհքով ուսումնասիրություն չեն արած, շնորհքով կոնֆերանսներ չեն ներ այստեղ, շնորհքով մասնակիցներ չեն ուղարկել Հայաստանի քյուղեր ու քաղաքները գործադեղիներ ստեղծելու համար։ Եվ անորդեղը արիդուն կխաղցվի, և մարզական խաղեր ընելով կսպաղացեն։ Այո, Ռամեցեք։ Ռամեցեք։ Հալո, բարև ձեզ։ Բարև։ Հալո։ Ռամեցեք, գարջ։ Հա, այստեղից շատ մարդիկ գնացին այնտեղ աշխատելու, բայց բոլորի գլուխը կերան այնտեղ։ Դրա համար մարդիկ վախենում են նորից գնան եւ կարողանան մի բան դնել եւ աշխատել։ Վախ կա մեջները։ Ես կամ բան կուզեի ասել։ Իրավունք ունիք։ Իրավունք ունիք։ Ահա, բայց երբ որ թալանջիներու ցերկը ընկածենք եւ թալանջիներուն դեմ ոչինչ գնենք, ով պիտի դե, եթե ոչ գուսակցությունները, գուսակցությունները ինչու համար գազված են, միությունները ինչու համար գազված են, իսկ Հայաստանի գուսակցությունները ինչ կրեն գոր։ Արդեն առաջին բանը, իշխանություն վերցնող չկա, ցույց տվեցին գադիկը։ Այո, Ռամեցեք։ Այո։ Այո, Ռամեցեք։ Բարև ձեզ։ Ես առաջարկ ունեմ էլ հիմա որը շենքի կեցև անենք, մարդա մի դոլար, շատ չէ, ազգովի դնենք, ով կպաճի դրանց, կտան դրանց էլ տեր տանգնենք, մեր մեջ կրել էլի մի հատ հայվորդի ինդե երևի, վատ առաջալ չին ստվում, դրանց կնդիմատիկներով, որ դեմ են եղե, ով որ դեմները հետո գնացել են դրաստում, դրանց բոլորի նով պաճի, մարդամի դոլար փոխանցեք այդ մարդկանց հաշվիտ ու պրտներ տը, թե չենք էլ ենք սենց, մենք ասնենք իրանք խպում իրանց առած դանում են հետվել։ Շահագատյում, փոխանակ գազվագերբելու և այդ մարզական խաղերը ընելու Հայաստանի մեջ, թող հագարակ կենան այս իշխանության թեմ, և ասեմ, որ գպավե այլևս, մենք ձեր գտագության հետ պիտի չխաղանք,
ծեր ձուղակներու մեջ ես միջին մենք բիդի չինանք, որտեղ այդ բոլորը պրոբլեմ չեն լուծեր։ Պրոբլեմը գործադեղիներու բագասն է եւ արի դուներով գործադեղիներ չեն ստեղծվի։ Դուք ծեր ռոպագանդայի քաղաքականությունը կացեք ծեր դուներու մեջ արեք։ Ամենս որ գպավե մեր վրա խնդակ։ Այդ միսի մոդեցումով է որ մեր այստեղի գուսակցությունները, որոնք իրենք ալ դերևս մաս կգազմեն այդ թալանջիներուն, անոր համար է որ այս վիճակին հասածենք։ Ավերամեծ եք։ Հալո, բարև ձեզ, պարոն Հարութ, առաջինը նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր հետաքրքիր ծրագրի համար եւ երկրորդ առաջարկություն ունեմ, որպեսզի մենք բոլորս ուզում ենք մեր հայրենիքը լավ լինի եւ ազատ լինի, մենք բոլորս պետք է վերադառնանք Հայաստան, սկսած ձեզանից, ինձանից եւ բոլոր հարցվողներից եւ բոլորիցս։ Բոլորս որ վերադառնանք Հայաստան, արդար ընտրություններ լինի, դառնա դեմոկրատական եւ ազատ պետություն։ Այդ դա պետք է մենք բոլորս անենք, բոլորս վերադառնանք միայն այդ միջոցով, թե չէ դատարկ խոսակցություններով, փոխագումար հավաքելով, դա այդ հարցը չի լուծվելու։ Սա իմ կարծիքն է, ուզում եի ձեր հետ կիսվեմ։ Մեկ հատ հարցում ունիմ, ամենեն կարևորը անե որ նախ Հայաստանի իշխանությունները եւ Սպիրկի գուսակցությունները վերադարձի քաղաքականություն չունին։ Ինչու համար չունին։ Քաղաքականություն չունին, դա արդեն ինձ թվում է ոչ թե կառավարության գործն է, ոչ թե կուսակցությունների, այլ մեր բոլորիս գործն է։ Նրանք քաղաքականություն ունին թե չունին, մենք եթե վերադառնանք, ազատ ընտրենք, մեր հայրենիքը դարձնենք ազատ եւ ուժեղ, դրանում է մեր ուժը։ Ինձ թվում է, իմ կարծիքն է դա։ Աշուշ, ադիգա արդեն իմ ծրագիրս այդ է, սակայն մյուս կողմեն եւ որ գտեսնե այդ իշխանությունը, որ երկիրը գբարվի եւ անոր հայամատ լուծումներ չգան, ուրեմն իրենք բադասխա, ուրենք ասիկա գնմանի ինչի, երբ որ բզդիկը հիվանդ է եւ մայրը փամը չներ այդ ուղությամբ, ով է բադասխանում։ Ես իհարկե ճիշտ եք ասում, համաձայն եմ ձեր հետ, մյուս կողմից էլ մենք արդեն որ վերադառնանք, մեր հետ կտանենք, կուժեղացնենք հայրենիքը, կուժեղացնենք մեր փորձով, մեր գիտելիքներով, մեր ամեն ինչով, ինձ թվում է։ Այսուհետ, նո, շատ ճիշտ եք։ Եվ անոր համար իմ ծրագիրս արդեն 3-6 տարի է, բայց քանի օքի գերտագոր եւ ով ովը ցե կսեմ որ ծրագիրը պետք է լա վերադարձի, ամեն մեկ գուսակցություն, ամեն մեկ միություն պետք է ունենա վերադարձի հանձնախումբ։ Ամենս օրը երևի ինձ թվում է շատ խելոք գաղափար է։ Ամեն կուսակցություն իրենց մարդկանց հետ, ամեն խումբ, որը իրեն հաշվում է, ինչ որ մի ծրագիր ունենա եւ ոչ թե ինչ որ քարոշչական, այլ կոնկրետ ծրագիր։ Եվ դա միակ ճանապարհը դա է։ Ես դա եմ տենում, թե չէ մնացած ճանապարհը քարոզը փոխհավաքելը, բորբոքվելը, բողոքելը, դրանք բոլորը բար բա ինչու համար չի գադարվի, հարցը անի։ Քեզի ասում եմ, չէ, երբ որ մայրը իր զավակը հիվանդ է եւ մայրը փամը չներ, ասանք փան լսած եք, դուք ամուսնացած եք, զավակ ունի քաղաքապարտ։ Ես մի քիչ լավ չեմ հասկանում այդ մայրու զավակի ասոցիացիան, ո՞րն է մայրը, ո՞րը զավակը։ Մայրը երկրի բադասխանատուն է, չէ, որտեղ Հայաստանը անկախ դարձավ 22 տարի առաջ իբրև մանուկ, նորը սկսավ։ Այո, բայց այդ երկրի պատասխանատուին ժողովուրդը ընտրում է, համենայն դեպս ժողովուրդը պետք է ընտրի, եւ ժողովուրդը մենք ենք, եթե մենք լինենք այնտեղ, չենք ընտրի այդ պատասխանատուին, կընտրենք ավելի ուժեղ եւ ավելի ճիշտ պատասխանատու։ Բայց չի կատարվում, չէ՞, ադիգա, ժողովրդին ընտրությունը չի կատարվում, ուժի միջոցով իշխանություն է գալիս, չէ՞։ Եթե վախենանք ուշից, ոչ մի բան չի ստացվի։ Եթե վերադառնանք, ընտրենք, եւ ընտրենք այն մարդկանց, որոնք պետք է լինեն, այն ժամանակ կպահանջենք այն, ինչ որ կան, որովհետեւ ցանկացած ժողովուրդ արժանի է իր ղեկավարությանը։ Այսօրվա դրությամբ ստացվում է, որ մենք արժանի ենք այն, ինչ որ ունենք։ Դրա համար պետք է գնանք, ընտրենք եւ ընտրենք այն մարդկանց, որոնք մաքուր են, որոնք արդար են, որոնք ուժեղ են։ Այո։ Ուրեմն շատ շնորհակալ եմ եւ ցեզի։ Ես եմ դեզանից շնորհակալ։ Համաձայն եմ 100-100, ուրախ եմ, որ այս ձևով ես պիտի վերջացնեմ իմ ծրագիրս, որ եւ ժամանակս վերջացած է։ Շնորհակալություն վերջին այս ունգնտիրին։
ուրեմն շատ կորձ ունի գնելիք, մտածել է ավելի կորձենք, ինչպես ասվեցավ վերադառնանք եւ փոխենք այս վիճակը կարելի է չէ երկարացնել. Շնորհակալություն, գանտիպին գեգող չորեքշաբթի ժամը 10:00-ին շաբաթի։